Սարգիս Բաղդասարյանի ակունքում բոլորը մեր հոպո են ասում։ Խմբի խորհրդանիշերից է։ Նա էր, որ 1976 թվականին Լեզվի ինստիտուտում ազգագրագետ բանահավաք Մարո Մուրադյանի հետ հիմնեց ակունք ազգագրական համույթը։ Երբ որ մենք Լեզվի ինստիտուտում պարապմունք էինք անցկացնում, կողքին տնտեսագիտության ինստիտուտն էր, այդտեղ հերթապահող մարդիկ զանգահարում էին համապատասխան տեղեր և ինչ էին ասում, այստեղ եկեք ինչ-որ ազգայնամոլներ եկել են, այստեղ չգիտես ինչ են պրոպագանդում, ինչ են երգում։ Դժվարությունները շատ էին, բայց հետ չկանգնեցին իրենց գլխավոր նպատակից՝ պահել ու սերունդներին փոխանցել ազգային արժեքները։ Այն ինչ-որ տասնամյակների ընթացքում այսպես բառացիորեն ջնջում հանում էին մարդու հիշողությունից, այնինչ պահվեց գյուղական միջավայրերում։ Երգում է մեր ամենահնագույն շրջանի մաքրամաքուր երգերը, նախաքրիստոնեական շրջանից մինչև միջնադար, այսօր երգում են արդեն Կոմիտասի գրառած այն երգերը, որոնք երբեք չեն հնչել։ Հայ ժողովրդի էությունը հենց այդ երգերում է, ասում է Արթուր Շահնազարյանը, ակունքի յուրահատկությունն էլ հենց դա է։ Միակ պետական խումն է, որ պահում ու փոխանցում է մեր երգն անաղարտ, ինչպես ժողովուրդն է կատարել առանց ավելորդ մշակումների։ Եվ այդպես էր առաջին իսկ ելույթից, երբ Մատենադարանի մոտ, այսպես ասած, ոչ պաշտոնական համերգ ունեցան։ Ժողովուրդը կարոտ էր դրան, մեկ տարի անց արդեն Տալին հրավիրվեցին ազգագրական փառատոնի մասնակցելու։ Բառացիորեն գրած է. «Գդե ви до сих пор спрятали эти сокровища»։ Այն օդարի խոսքն է։ Տասնամյակների պատմություն ունեցող խմբի ներկայիս 25 հոկանոց կազմում կողք կողքի ուսուսի տված երգում ու պարում են հին ու նոր սերնդի ներկայացուցիչները։ Խմբի ամենաերիտասարդ անդամը 21-ամյա Սեդան է, 3 տարի է ինչ ակունքի մի մասնիկն է։ Այս տարիներին թե մասնագիտական, թե մարդկային մեծ ձեռքբերումներ է ունեցել։ Դե շատ խմբեր կան Հայաստանում, բայց ակունքը, քանի որ ամենահին խմբերից մեկն է եւ ունի շատ մեծ պաշար, ունի շատ մեծ երկացանք եւ նաեւ բարերի շարք, ինձ շատ դուր եկավ եւ որոշ ժամանակ պատրաստվում էի ընդունվելու, քանի որ ինձ համար ակունքը շատ բարձրունքում գտնվող խումբ էր։ Հիանալի միջավայր, հիանալի մթնոլորտ, ուրախ եմ, որ ես խմբում եմ, նվագում եմ երաժիշտների հետ, շատ պրոֆեսիոնալ ու լիքը գործ ունենք անելու, առաջ գնալու։ Ստեփանն էլ խմբի ամենանոր անդամն է, 5 ամիս է այստեղ, վստահ է, դհոլը երաժշտության սիրտն է եւ այն սիրով նվագում է մարմնին համազարգ։ Սերնդափոխությամբ երիտասարդների հետ աշխատելով նաեւ խմբի ավակներն են ոգևորված, տալու եւ ստանալու շատ բան ունեն։ Ակունքի հետ իմ ամբողջ կյանքն է անցել, բոլորը թանկ հուշեր են, թանկ օրեր են, մեզ համար ակունք ապրելա ձև է։ Խմբի հնաբնակներից է նաեւ Անդրանիկ Հովանիսյանը, ասում է 135-ից ավելի ֆոնդային ձայնագրություններ ունեն, իսկ ընդհանուր երկացանքը 300-ից ավելի է։ Ամեն մի ծես, ամեն մի երկ, ամեն մի պար ունի պատմությունը եւ դա ունի մեծ դաստիարակություն։ Ակունքի պատմությունը դա իմ կյանքի պատմությունն է։ Ասում է բոլորի սիրելի հոպոն մի կողմ է դնում արդեն մի քանի ամիս իրեն ուղեկից դարձած սեռնափայտն ու նորից կանգնում է հանդիսատեսի առջև։ Սա այն գործն է, որ կանգ չպիտի առնի։ Անի Ռապյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։